Մանուշակ մանկապարտեզի լավագույն ավանդույթներով այսօր ժամը 1:30 մեր հյուրասենյակի հենց մուտքի մոտ իրավապահ մարմինները փորձեցին կամ մենք միասին փորձեցինք, նաեւտեւ ես էլ ինչ-որ առումով մասնակցություն ունեցա, նկարահանել այս տափակ սերիալի հերթական սերիան, մոտեցան շատ կտրուկ մոտեցան այսպես կոչված 6-րդ վարչության հատուկ նշանակության վարչության, հիմա չգիտեմ միացումից հետո ոնց են կոչվում, բայց առաջ 6-րդ վարչության հատուկ նշանակության վարչություններ, Սև Օվազները, դրանք սովորաբար այդ ստորաբաժանումը սովորաբար արձագանքում է ահաբեկիչների վահաբեկչության վտանգի դեպքում, դա Սև Հովազներ ջոկատն է, այդ տարբերանշանը այդ մարդկանց ուսերին կպցրած էր, եկան ներկայացան, որ ոստիկանությունից են, ասի շատ լավ, զգացի, որ ինչ-որ ոտները կախ են գցում, ինձ բացատրեցին, որ տենց հասկացրեցին, որ իրանք եկել են, որ ինձ չպարկացնեն, ինչ ասեմ, եթե դրանից կերջանկանամ, երջանիկը դառնամ Լարիսա Մինասյանի մոտ վարչապետ աշխատող Նիկոլ Փաշինյանը, ես պատրաստ եմ ամեն օր ինձ նշած վայրում գնամ պարկեմ, ի վերջո մենք տենց նաև նախադեպ ունենք, չէ՞, մարդու, որ տենց միշտ պարկած է, կանգնած ոչ մեկ չէր տեսել, մարդը ապրում, որ կա, ոչ մի բան չի եղել իր հետ, պարկելուց ոչ մեկի ոչ մի բան չի լինում, կիրառեցին թե իմ, թե Արթուր Դանելյանի, ես տեսանյութով տեսա, և նաև ենթադրում եմ պարոն Տերնակալյանի հետ կապված, կիրառել են հատուկ միջոցներ, հատուկ միջոց հանդիսացող ձեռնաշղթա, եթե իմ տարբերա, իմ պարագայում դա ինչ-որ կերպ հասկանալի էր, որովհետև ինձ մեղադրում էին ապորինի զենք, զինամթեր, Իսկանդեր ունենալու և պահելու մեջ, իրանք չեն հասկացել, որ դա լրիվ ուրիշ տեղ է իմ զենքը, դե տրամաբանորեն հասկանալի էր այդ հատուկ միջոցի կիրառումը, որովհետև եթե ես ապրիորի ունեմ զենք, ապա բնականաբար պետք է սահմանափակել իմ ձերքերի շարժը, այսպես ասեմ, բաներով, ձեռնաշղթաներով, ապա տարօրինակ էր Արթուր Դանելյան, հենց մասով իրանք թմրանյութերի կասկածանքով են բերման ենթարկվել, շատ ծիծաղելի է, ինչպես ծիծաղելի է իմ դեպքում ապորինի զենքի մեղադրանքը, այդքան 2, այդքան 3, այդքան 10, այդքան ծիծաղելի է Արթուր Դանելյանի նկատմամբ թմրանյութերի կասկածը, Արթուր Դանելյանը բացի նրանից, որ շատ չսիրված է գործող իշխանությունների կողմից, ինքը շատ ակտիվ առողջ ապրելակերպի կարող է իրականացնում, մեկ-մեկ նույնիսկ ինձ համար ներվայնացնող առողջ ապրելակերպ իր կարոզը հասնում է ինձ ներվայնացնող աստիճանի, այնպես որ շատ շատ ծիծաղալի ասեմ, զավեշտալի ասեմ, չգիտեմ, հիմարության գագաթնակետ ասեմ, ես չներկայացա, երբ որ ըստ այդ սցենարի ես պետք է տենց կանգնեի, տեսա խցիկը, որ ես պարզեին, տենց ես էլ տենց գլուխս կախեի, ինձ ասեին ներկայացի, ես էլ ասեի, չգիտեմ, Նարեկ Մալյան, խնդրում եմ ինձ մեղեք իմ հետ, ես հրաժարվեցի ներկայանալ, ասեցին անուն ազգանուն, ասի անուն ազգանուն չունեմ, ատամատիկս վաղնա լինելու, տենց հետել չունեմ անուն ազգանուն, որ շատ պնդեցին, արդեն ասեցի Մինազավուտ Սեբաստյան Պուերը, Տարգովես Չորնեմ Ձերևը, տենց ծաղրի վերածեցի, իրանք էլ դե ժպտացին, խնդացին, մենք տենց խինդ և ուրախությունով մեքենայի մեջ միմյանց շնորհավորեցինք բանակի օրվա կապակցությամբ, որտեղ ներ բոլորիս ոնց որ տոններ, տոնական տրամադրությամբ գնացինք ոստիկանության բաժին. Ճիշտ ասած, ես մի քանի օր առաջ արդեն մտածում էի ես մի հատ հայտարարություն կար դանեի Facebook-ում, բայց դա կանեմ հիմա այդ հայտարարությունը. Ես իհարկե տեսնում եմ, որ վարչապետի հետ կառավարական ինքնաթիռով ճամփորդող լրատվամիջոցները ներկա չեն, այսպես բաները չեն լուսաբանում, չեն սիրում, չեն սիրում, շատ պատահական է ստացվել,
Այդ են լրագրողներն են, որ սամալյոտի մեջ հարցնում, ասում է, ազատ է մեր երկիրը, իրանք ասում են, այո, ազատ է, բան։ Այդ լրագրողները չկան, դեռ մենք մերոնցով ենք, ես մի հատ հայտարարություն եմ ուզում անել։ Չգիտեմ, ապորինի զենքի փնտրտուքը ուր կհասցնի մեր վարչապետին, բայց նրանքից տարբեր տեսակի այդ մոլախոտերին ուզում եմ տեղեկացնել, հատկապես սորոսական մոլախոտերին, որ ես վստահ կարող եմ պնդել, որ հայտնել, տեղեկացնել, որ իրավապահ համակարգը ըստ էության հրաժարվում է ենթարկվել այսօրվա իշխանության, որովհետև անընդհատ ծաղուց առնակ են վերածվում իրենց աշխատանքը։ Այս ամբողջ պատասխանատվությամբ հայտարարում եմ, եւ ես այդ իրավապահ համակարգի կոնկրետ ուղղություն ներկայացնող, բայց չեմ նշի որ ուղղություն, ներկայացնող մարմիններից մեկի հետ ունեմ պայմանավորվածություն, որ երբ որ այս ամեն ինչը ավարտվի, որ օրը այս ամեն ինչը ավարտվի, որ օրը երկրում տեղի ունենա հեղափոխություն, որ օրը մենք մեր իշխանությունը դուրս կբերենք, պետությունը դուրս կբերենք օտարերկրագործակալական ցանցի տակից, այդ նույն օրը մարդը, ով որ ներկայացնում է իրավապահ համակարգը, ուղիղ, այսպես ասեմ, դոստուպ ունի սեկտ համակարգին, այդ օրը ամբողջությամբ փակելու է իմ տված ցուցակով մարդկանց սեկտը Հայաստանից դուրս գալու նրանց բոլոր հնարավորությունները ինչի կլինելու։ Ես հիմա այստեղից տեղեկացնում եմ այդ մարդկանց, ոչ մեկ չի կարողանալու փախնել։ Որ օրը, որ երկրում տեղի ունեցավ այն փոփոխությունը, որի արդյունքում մենք բոլորս կազատագրվենք ու կընկնենք ինչ-որ մի տրամաբանության մեջ, այդ օրը փակվելու է բոլորի, բոլոր այն մարդկանց սեկտը, ովքեր իմ կողմից կներկայացվեն որպես օտարերկրյա գործակալական ցանցի անդամներ, մարդիկ, ովքեր մեր պետականությունը քանդելու պրոցեսին ակտիվ մասնակցություն ունեն։ Դա շատ երկար ցուցակ է։ Այդ մարդկանց հետ տեղի ունենալու ստեղ մեր երկրում շատ լուրջ արդարադատություն։ Տենց անունը դնենք։ Արդարադատություն։ Իրանք չեն խուսափելու, չեն կարողանալու, հնարավորություն չեն ունենալու ֆիզիկապես, չեն կարողանալու թռնել իրանք արտասահմանները, իրանց գեղատեսիլ երկրները, որովհետև իրանք ոչ մի կապով կապված չեն Հայաստանի, իրանք ոչ ծառայել են այս երկրում, իրանց մեծ մասի երեխաները այս երկրի քաղաքացիներն չեն, եւ իրանք չեն կարողանալու լքել Հայաստանի Հանրապետության տարածքը։ Ես ունեմ այդ պայմանավորվածությունը, ես հիմա այստեղից պարզ եւ հստակ ասում եմ, որ այո, կա այդ պայմանավորվածությունը, X ժամին այդ պայմանավորվածությունը գործելու է։ Հետո էլ նվնվոցներ չլինի։ Այդ ցուցակն էլ ես եմ ներկայացնելու այդ մարդկանց, ովքեր որ ում ելքը Հայաստանի Հանրապետությունից մի վարկյանում փակվելու է ուղղակի։ Այդ ամեն ինչը տեղի ունենալու մի քանի վարկյանի, մի քանի րոպեի, մաքսիմում մի ժամվա ընթացքում։ Ոչ մեկ չի հասցնելու Հայաստանի, եթե ինչ-որ մեկը հույս ուներ, որտեղ հիմա ինչ բորշ ասես կուտի, ու հետո կփախնի իր տակ երկրները, կվայելի, հերրու էս ամեն ինչից, էս անեցքից, հերրու կվայելի իր գոյությունը, այսպես քաշկը տալ, ապա տեղեկացնում եմ, որ չարաչար սխալվում եք, ուղիղ եթերով սպառնում եմ ես, եթե դա սպառնելիք եք համարում, այո, ես սպառնում եմ, որ չեն լքելու Հայաստանի Հանրապետության տարածքը։ Այս պայդրությամբ հստակ եւ վստահ կարող եմ ասել, իրավապահ համակարգում վարչապետ ներկայացող անձը որևէ աջակցություն չունի, որևէ աջակցություն չունի, կրկնում եմ։ Նույնիսկ այն մարդիկ, ովքեր այսօր ինձ բերման են ենթարկել, իրանք այնպես հազիվ են իրանք ծիծաղը զսպում։ Սա լուրջ չի, եւ արդեն դա բոլորը գիտեն։ Սա այն գրիչի պատմությունն է, սա այն հետևից գրկելու պատմությունն է, սա դրա տրամաբանական շարունակությունն է։